Süniki, et kavvats menk, uzumenk, gazma gerbvel, nakhabadrastvel, amena vat senarin nakhabadrastvel, inch karogh enk anel. Arajum tsavok bdadvumenk planavorman, desagan, khosaktsutsyan shrchanaknerum, votev khorznagan khoskis khorze antsnelu hamar hnaravorutyunner en petk. Նյութական հնարավորություններ են պետք կամ նույն մենք նաև Սյունիքի հարցով որ Սյունիքի պաշտպանությունից որ խոսում ենք նաև մենք հասկանում ենք դրա մեջ մտնում է նաև ռուսական ազդեցության թուլացումը Սյունիքում որ կետնի վրա մենք ընդ է պետք է ինչ-որ գործողություններ կատարենք հա խոսքը վերաբերում է ակցիաներ քաղաքական մթնոլորտի փոփոխության օգուտ գործողություններ, հա, բանի շրջանը, քաղաքացիական անազատության, քարոշական դրամապանչական շրջանակներում։ Այս ամեն ինչը նաև հնարավորությունների, այսինքն, ուր է այդ հնարավորությունը։ Հայ ժողովուրդը այո, ասում է շատ լավ եք մտածել, որ ուզում եք Սյունիքը պաշտպանել, ապրեք։ Բայց մադը մադին չի տալիս։ Ինչպես հնարավոր ռուսական ազդեցություն թուլացնել այսօր Սյունիքում առանց այդ աջակցության։ Օրինակ ասեմ։ Նույն այսօր ռուսական կողմը շատ ամրապնդված է Սյունիքում շնորհիվ հանքարդյունաբերական կոմբինատների։ Քաչարանի, ես քաղաքի դիվեր չեմ ասում, սա բաց դվեր է։ Քաչարանում Քաչարանի կոմբինատում աշխատում է 4000 աշխատող, բարձր աշխատավարձ Հայաստանի մասշտաբով։ Ակարագում 1000, այսինքն 5000 մարդ նրանք իրենց հսկողության տակ են բահում, ովքեր հանգարց որևէ խոսք ազատ խոսք հնչեցնեն, աշխատանքից ազատել եւ այլն։ Հիմա ես ուղիղ եթերով հայ ժողովրդում բարեբախտաբար մեծահարուստները քիչ չեն։ Հիմա առաջարկում եմ, որ մենք գործաթուլ կազմակերպենք դվյալ կոմբինատներում, առաջնահերթորեն գասեցնելով թալանը, որ միլիարդների թալանը տեղ ունենում, նախ դա ենք գասեցնում, դրանով մենք այդ մարդկանց գերությունից ազատում ենք, այդ 5000 ընտանիք այսօր գերու կարգավիճակում են։ Ինչ անենք, գործաթուրը ինչպես կարելի է աջակցել, երբ որ դվյալ մարդկանց այդ աշխատավարձը համարժեք գումար հասցնենք իրենց ընտանիքներին։ Խոսքը մի քանի տասնյակ միլիոն դոլարի մասին է, 20-30 միլիոն դոլարի մասին է խոսքը։ մեկից երկու ամսվա ընթացքում ռուսական ազդեցությունը այնտեղ մենք ծնգի բերենք։ Ուր եք, սիրելի մեծահարուստներ, որևէ մեկը կհամարձակվի այսպիսի ծրագրի հովանավորում, ֆինանսավորում։ Վստահ եմ, ոչ, չկաք, չեք էլ լինելու։ Բայց անկախ այդ ամեն ինչից մենք մեր պայքարը շարունակելու ենք։ Բայց նաև ես հստակ ծրագիր առաջարկեցի։ Այսօր եթե լինի 20-ից 30 միլիոն դոլար, մեկ ամսվա մեջ ռուսներին ծնգի բերենք Սյունիքում եւ ռադները քաշեն։ Բայց ուր է գա այն մարդիկ, որոնք պետք է օժանդակեն այս ամենի չին։ Ասած սա այն է, որ նայեք, խաղաղ միջոցներով հանգիստ կարելի է այս ամեն ինչը անել։ Ուր մնաց ռազմական ագրեսիայի դեպքում մենք ֆիզիկապես պիտի կետնի վրա պաշտպանվենք։ Այդ պաշտպանությունը առանց նյութական նախապատրաստության ինչպես եք պատկերացնում։ Մենք չենք հուսահատվում, մենք մեր ցուցակագրումը շարունակելու ենք, խելքի դալու ենք, եւ նաեւ այս միտքը, որ ծնվել է, շփումներից է ծնվել։ Հա, բարեբախտաբար այսօր Սյունիքում հողին գարչած մարդիկ կան, որոնց հետ մենք շփվում ենք, եւ այսպիսի մտքեր են ծնվում։
Պարոն Սեֆիլյան, այսինքն եթե այդ ներդրումը լինի, Բևեռը խոստանում է ռուսներին ծնկի բերել։ Շատ բարձր է, չէ՞։ Ինչ են անելու։ Դրանք այսօր սյունեցիներին վախեցնում են այդ լծակով։ Ինչ է մնացել, իրենց դա է մնացել։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։